Եթե հարց ուղղվի Հիլարի Քլինտոնին կամ Դոնալդ Թրամփին ահաբեկչության դեմ պայքարում իրենց առաջնահերթությունների մասին, հավանաբար պատասխանները կլինեն նույնը։ Ես կհաղթեմ Դաեշին, մենք պետք է ավելի խոհեմ լինենք։ Դաեշի տապալումը եւս Թրամփի նպատակներից է, բայց նա դիտարկում է ահաբեկչական այդ խմբավորումը որպես ավելի մեծ խնդրի մի մաս։ Դուք կտեսնեք, մենք կվերացնենք ծայրահեղ իսլամական ահաբեկչությունն այս երկրում, իսկ Քլինտոնն անգամ չի կոչում իրերը իրենց անուններով։ Սակայն Քլինտոնը ունի դրա վերաբերյալ իր բնութագրումը՝ արմատական ջիհադիզմ։ Նա ծրագրում է վերացնել իսլամական պետություն խմբավորումը, համակարգել այդ պայքարը դաշնակիցների հետ ահաբեկչական ցանցերը վերացնելու համար, ինչպես նաև սերտորեն համագործակցել ամերիկյան մահմեդական համայնքի հետ եւ իրավապահ մարմիններին տրամադրել ավելի լայն լիազորություններ հետախուզություն իրականացնելու համար։ Իր հերթին Թրամփը զերծ է մնում նախկինում իր հնչեցրած հակամահմեդական հայտարարություններից։ Փոխարենը նա նախընտրում է խոսել սահմանների եւ ընդհանուր վերահսկողության ուժեղացման մասին։ Ահաբեկիչների մուտքը երկիր արգելափակելու համար։ Մանրամասնությունների մեջ չընկնելով, Թրամփը հայտարարում է, որ ցանկանում է սերտորեն համագործակցել Ռուսաստանի ու չափավոր արաբական երկրների հետ, ասադի վարչակարգը տապալելու փոխարեն։ Թրամփի կողմնակից պաշտոնաթող գեներալ Սիդնեյ Շաչնաուն ասում է. Դոնալդ Թրամփը չի ցուցաբերի որևէ հանդուրժողականություն Դաեշի նկատմամբ, նա կխոցի նրանց, որտեղ էլ որ լինեն։ Ես կարծում եմ, որ նա ավելի ճկուն կգտնվի, քան գործող վարչակազմը, այլ ուժերին ներգրավելու առումով։ Իր հերթին Քլինտոնի կողմնակից պաշտոնաթող դիվանագետ Ջեյմս Ջեֆրին նշում է. Հուսամ, որ նախագահ Օբամայի աջակցության ներքո դեպի Մոսուլ ընթացող հարձակումը վերջնականորեն կհաղթի Դաեշին, նախքան Քլինտոնի նախագահ դառնալը, սակայն կասկած չունեմ, որ նա ևս կտապալի Դաեշի վերջին կենտրոն Ռաքան։ Իրաքի իշխանությունները հայտարարել են, որ Մոսուլի գործողության արդյունքում Դաեշը կհեռանա Մոսուլից նախատեսվածից ավելի շուտ։ Ինչ արդյունք էլ որ լինի, փորձագետների մեծ մասը կանխատեսում է, որ այն կունենա շոշափելի ազդեցություն ԱՄՆ-ի եւ ապագա Գերագույն Հրամանատարի հետագա ռազմավարության վրա։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից Վաշինգտոն։